Հետազոտության բարձր որակ, բազմակողմանի համակարգված ծառայությունների մատուցում եւ տեղեկատվության տրամադրում, հետազոտությունների կատարում կարճ ժամկետներում, ճշգրիտ մատակարարման շղթա, հարմարավետ միջավայր հիվանդների համար եւ բժշկական տեղեկատվության գաղտնիություն։ Սրանք նորմետ բժշկական կենտրոնի հիմնական սկզբունքներն են, որոնք ապահովվում են կառույցի ստեղծման օրից։ 2016 թվականին առողջապահության ոլորտ մուտք գործած կենտրոնը կարճ ժամանակ անց մեկ քայլ առաջ մղեց Հայաստանի առողջապահական համակարգը։ Բարձր որակավորում ունեցող բժշկական անձնակազմ, բարձր տեխնոլոգիաներով հագեցած սարքավորումներ, թեստային համակարգերի վերջին սերնդի հետ աշխատանք ու որակի վերահսկողություն, ահա այս եւ բազմաթիվ այլ առավելություններ թույլ տվեցին կենտրոնին արագ գրավել առաջատարի դիրքը Հայաստանի բժշկական ծառայությունների շուկայում։ Նորմեդը ապահովում է միջազգային չափանիշներին համապատասխան ստանդարտներ, ինչպես նաև հետազոտության արդյունքների ճշգրտություն։ Բժշկական կենտրոնը 2009 թվականից համագործակցում եւ վերահսկվում է միջազգային ՔԱՊ կազմակերպության կողմից։ Սա ամերիկյան որակի արտաքին վերահսկման ռեֆերենս լաբորատորիա է, որը լավագույն երաշխիք է Նորմեդի հաճախորդների համար։ Անցած տարիների ընթացքում բոլոր տիպի անալիզների վերաբերյալ Նորմեդի կողմից կատարված հետազոտության արդյունքները ՔԱՊ-ի կողմից ստացել են ամենաբարձր գնահատականները։ Նորմեդում կատարվում են լայնածավալ հետազոտություններ, ներառյալ արյան և մեզի ընդհանուր կլինիկական հետազոտություններ, կոպրոլոգիա, սերմի որակի վերլուծություն, արյան և մեզի կենսաքիմիական հետազոտություն, կոագուլոգրամա, իզոսերոլոգիա, իմունոլոգիա, հորմոններ, վարակներ, ուռուցքային մարկերներ, անեմիայի ախտորոշում, աուտոիմունային հիվանդությունների մարկերներ, դեղերի վերահսկում, ալերգիաների ախտորոշում, բջջաբանություն, հիստոլոգիա, մանրեաբանություն, ՊՇՌ մեթոդով ախտորոշում։ Ծառայությունների ինլայնված շարքը համալրում են նաև ուլտրաձայնային հետազոտության մեթոդները՝ դենսիտոմետրիան, կոլոնոսկոպիան, գաստրոսկոպիան, ցիստոսկոպիան, ֆիբրոսկոպիան եւ այլն։ Նորմեդ բժշկական կենտրոնի հուսալիության լավագույն երաշխիքներն են որակի առումով առավելագույն թափանցիկությունը, հետազոտությունների կատարման գրանցված մեթոդների կիրառումը, նմուշարման, փոխադրման և նյութերի պահպանման կանոններին խիստ հետևելը։ Արյան ստուգման անվտանգ ընդհացակարգ, տնային կանչ, անվճար խորհրդատվություն, հետազոտությունների արդյունքների տրամադրման հնարավորություն հայերեն, ռուսերեն և անգլերեն լեզուներով, ֆաքսի և էլեկտրոնային փոստի միջոցով։ Նշվածները ևս Նորմեդ բժշկական կենտրոնում ապահովված են յուրաքանչյուր այցելուի համար։ Նորմեդ բժշկական կենտրոններ գործում են Երևանում, Գյումրիում և Վանաձորում։ Բոլոր 4 կենտրոնները շահագործման հանձնման պահից հագեցած են ամենաժամանակակից աշխարհի լավագույն ֆիրմաների արտադրության սարքավորումներով և համալրված են որակյալ Ռուսաստանի Դաշնությունում և Եվրոպայում վերապատրաստված և կատարելագործված կադրերով։ Սարգիս Գոքորյան, Կորյուն Ասլանյան, Մոլորակ, Երևան, Վանաձոր։Եվս մեկ անգամ բարի երեկո, Ֆորտնալոր մարզային հեռուստաընկերության եթերում դուք դիտում եք բոլորակ լրատվականի հավելված, այսօր զրուցելու եմ Նորմեդ բժշկական կենտրոնի հիմնադիր տնօրեն Սուրիկ Ալթունյանի հետ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալություն, որ չմերժեցիք մեր հրավերը և մեր տաղավարումը։ Պարոն Ալթունյան, պիտի խնդրեմ նախ ներկայացնեք Նորմեդ բժշկական կենտրոնը, կենտրոններ որտեղ են տեղակայված, պատմությունը փոքրինչ, և կանադառնանք արդեն մնացած հարցերին։ Նորմեդ բժշկական կենտրոնը հիմնադրվել է Երևանում, Ներսյան 6 Աստղերում, հետո Գյումրի քաղաքում, Վանաձոր քաղաքում և նաև Երևանում։ Այսօրվա բժշկական կենտրոններ ժամանակակից տեխնիկաներով հագեցված, ժամանակակից տեխնոլոգիաներով կիրառվող, օգտագործվող բժշկական կենտրոններ, որը ամեն օր մեկ քայլ առաջ են գնում, հաշվի առնելով երկրի և զարգացման պահանջները և բնակչության պահանջները, որ առողջապահության ոլորտը մշտական ենթակայա զարգացման մենք համահունչ քայլում ենք։ Նորմեդ բժշկական կենտրոնում այսօրվա վիճակով ունենք 130-ից ավել աշխատողներ, աշխատում ենք ամբողջ հանրապետության մասշտաբով, կատարում ենք և հետազոտություններ, և կատարում ենք բոլոր տեսակի բուժումներ։ Շուտով նաև կուննանք Երևանում ստացիոնալ ենք բացում, օպերացիոն բլոկով, իրա բոլոր հնարավորություններով, որը նորից կծառայի մեր ժողովրդին, տրամադրված ենք կատարել այնպիսի հետազոտություններ և այնպիսի օպերացիաներ, որից մարդիկ հաստատ կոգ կմնան,
առիթ ուզում օգտագործեմ, դիմեմ եմ մեր ժողովրդին, որ վստահ հայտարարում եմ, ովքեր որ դիմում են մեզ, մեր ծառայություններից օգտվում են, 100% վստահ ասում եմ, որ մենք մեր կատարած բոլոր աշխատանքների համար երաշխավորում ենք 100%-անոց կատարած մեր աշխատանքները գնահատվում է եւ մեր կողմից, եւ դրսի կազմակերպությունների կողմից իրականում ունենք բոլոր հիմքերը որակով աշխատելու համար, որովհետեւ Հայաստանում մենք այսօրվա վիճակով ներկայացնում ենք միջազգային կազմակերպություններից մի քանի տասնյակ կազմակերպությունների օֆիցիալ ներկայացուցիչ ենք հանդիսանում, որը մեզ հնարավորություն է տալիս և տեխնիկական հագեցվածության և ծրագրերի հետ կապված և բրիջների վերապատրաստումը և ինչու՞ չէ սպասարկող անձնակազմի ինժեներների վերապատրաստումը, որը մենակ տեխնիկա ունենալ և ծրագիր ունենալ չկարողանալ օգտագործել, դա դեռ ոչինչ չի նշանակում։ Մենք օֆիցիալ հանդես ենք գալի որպես ներկայացուցիչ, որ մենք ի վիճակի լինենք ու կարողանանք օգտվել բոլոր այդ հնարավորություններից, որսի մեր աշխատանքը չխափանվի։ Շատ բարի, Հայաստանում առողջապահության ոլորտին ինքս լավ որոշակիորեն, չասեմ, լավ ծանոթ եմ եւ խոսեմ արդեն սարքավորումների եւ պայմանների մասին, որը կարծում նորմեդե իր տեսակի մեջ բացառիկ է Հայաստան։ Խնդրում ասեք, որ ինչ սարքավորումներով են հագեցած եւ առհասարակ ինչ ֆիրմաների հետ եք աշխատում եւ ինչ պայմաններ կան։ Հիմնականում սարքավորումները ներկրում ենք ամբողջ աշխարհից, առավել եւս ավելի մեծ մասը տրամադրում ենք Գերմանիայի դաշնությունից, մի տեսակ թե իմ անձնական վստահությունը, թե ընդհանրապես սարքավորումների տեսակետից գերմանականները համարում են ամենալավագույնները, եւ նայած որ դեպքում, եթե օրինակ մի հատ տապճան ենք ներկրելու, կարելի է նաեւ չինական բերել, որտեղ իրանից ոչինչ չի ներկայացնում, բայց զուտ տեխնիկան, որը որ շատ կարևոր դերում է հանդես գալիս, աշխատում ենք անպայման Գերմանիայի դաշնությունից։ Մենք շատ-շատ կազմակերպությունների ունենք անմիջապես որպես ֆիրմայի ներկայացուցիչ, ու մեզ հնարավորություն է տալիս դա, ելի եմ ասում, ամեն ինչին շատ մոտ կանգնած լինելով, շատ ճշգրիտ պատասխաններ տալով, որը համապատասխանում է եվրոպական բոլոր ստանդարտներին։ Դրա հետ մեկտեղ մենք որդեգրել ենք այսօրվա վիճակով աշխարհում գոյություն ունի ԿԱՊ կազմակերպություն, Collagen of American Pathologies, այդ կազմակերպությունը զբաղվում է հիմնականում որակի վերահսկումով։ Մենք ինքներս արդեն 7 տարի համագործակցում ենք այդ կազմակերպության հետ, միշտ ստանում ենք բացառիկ գնահատականներ, որտեղ ամբողջ տարածաշրջանում մենակ մենք ենք համագործակցում այդ կազմակերպության հետ։ Ամեն ամիս 4 անգամ մշտական իրանց կողմից ուղարկված փաթեթ ենք ստանում, հատուկ անալիզների նմուշները ուղարկում են, որը մենք բացարձակապես չենք իմանում մեջ ինչ կա։ Մենք կատարելով անալիզները ուղարկում ենք պատասխանները իրանք և ստանում ենք համապատասխան գնահատական։ Ցանկություն ունենալու դեպքում կարող եմ ամեն ինչ տրամադրել և ցույց տալ ու համոզել, բացատրել, որ իրականում դա տենց է ու մեզ շատ բան է տալիս, շատ բան, որովհետև ինք իր հետ ունի նաև ուսուցողական ծրագրեր։ Եթե ժամանակի ընթացքում համագործակցության սկզբնական տարիներին լինում էին դեպքեր, որ կար որոշակի շեղումներ, մենք ստանում ենք ուսուցողական ծրագրեր և կատարող բժշկին հնարություն է տալիս իր կատարած աշխատանքի հանդեպ ունենալ սովորելու հնարություն, և դա օգնեց մեզ ու շատ-շատ օգնեց, ու այսօրվա վիճակով էլ մենք ուղղորդվում ենք, ու ես համարում եմ, որ դա պետք է։ Պարոն Ալթունյան, շարունակեմ խոսել ԿԱՊ-ի մասին։ Սա մի կազմակերպություն է փաստորեն, ես ինչպես կարողացել եմ ընկալել եւ հասկանալ, որ դուք ձեր կամքով իրավունք եք տվել նրանց վերահսկեն ձեզ եւ համաշխարհային ճանաչում ունեցող կազմակերպություն։ Ուրեմն ԿԱՊ-ը իր հետ ունի որոշակի պահանջներ։ Իր հետ կարող է համագործակցել յուրաքանչյուր կազմակերպություն, եթե ունենք իրանց ստանդարտների համապատասխան հագեցվածություն։ Եթե չունենք իրանց ստանդարտների համապատասխան հագեցվածություն, իրանք տվյալ կատարած աշխատանքների գնահատական չեն կարող տալ, որը պետք է անպայման լինի իրանց պահանջների ցելով։ Որպեսզի դառնանք անդամ, նախապես իրանք պետք է գան տեղում ուսումնասիրեն մեր ամբողջ ունեցվածքը, հաշվի առնելով
որ երկրին նա սերտիֆիկատ կա թե չկա, համապատասխանում է թե չէ, հետո նոր անդամակցել։ Իհարկե անդամակցելուց հետո արդեն ամեն տարի իրանց կատարած աշխատանքի համար պարտադիր պետք է վճարվի, որ հետո իրանք ստուգեն մեզ։ Դա միակն է ամբողջ աշխարհում։ Շատ բարի, պարոն Ալթունյան, եւ ինչքան կարեւոր են նորագույն սարքավորումները վերահսկումը միջազգային կազմակերպության կողմից, նույնքան կարեւոր է բժիշկների որակը վերապատրաստվելու հնարավորությունը, արդյոք այդ ճանապարհը ինչպես է հարթվում նոր մետում։ Հիմնականում իհարկե մեր բժիշկները շատ խիստ կարիք ունեն վերապատրաստման, մանավանդ նոր ավարտները։ Մենք հնարավորություն ենք ընձեռում յուրաքանչյուր ցանկություն ունեցողին, բայց մենակ մի պայմանով, որ ժամանակի ընթացքում իրենք կարողանան իրանց բացը համալրել, տիրապետել նոր տեխնիկաները և տեխնոլոգիաները, հետո ամեն ինչից նոր հնարավորություն ենք տալի մեր մոտ աշխատելու, եթե ոչ, միանշանակ հնարավոր չի, մենք աշխատանքի չենք ընդունում։ Ընդրուկյան տեսակետից մի քիչ չափից ավել խիստ ենք մոտենում, որտեղ պետք է անպայման լավ կատրի հետ կարողանալ լավ աշխատանք հրամցնել, հնարավոր չի բան չիմացող կատրով, որակով սպասարկել, դա հնարավոր չի։ Շատ բարի, եւ մի բանի մասին էլ պարտադիր ուզում եմ խոսել, առողջապահության նախարարը, եթե չեմ սխալվում, անցած տարի մեր մարզում էր, եւ երբ որ ոլորտի մասնագետների, ներկայացուցիչների հետ հանդիպում կար, նա դժգոհում էր հիվանդների հետ վերաբերմունքից, բժշկական հաստատություններում եւ այլն։ Նորմեդում կարծես թե այդ առումով մի քիչ խիստ է դրված, այսինքն ջերմ, մթնոլորտ, փոխադարձ կապ հիվանդների հետ, եւ այդ ամենի մասին նաեւ պատմեք մի քիչ։ Ուրեմն հիվանդը այսօր վիճակով յուրաքանչյուր կազմակերպություն առանց հիվանդի, առողջապահության ոլորտում գործող կազմակերպությունը առանց հիվանդի ոչինչ չի կարողանալ։ Մենք հիվանդին ոչ թե նայում ենք որպես հիվանդ, մենք հիվանդին նայում ենք որպես մեր հաճախորդ, ու երբեք չեմ մտածում, որ մեր դիմացը կանգնած է հիվանդ։ Մենք կատարում ենք մեր պարտականությունները ու աշխատում ենք, որ բացթողումները շատ քիչ անենք։ Նախապես ընտրություն կատարելու ժամանակ թե ցունարանում, թե սպասարկող անձնակազմը աշխատում ենք ամեն ինչ անել, որ հաջախորդը մեզանից հեռանա գոհ, որովհետև նույն հաջախորդը պետք է երկրորդ, երրորդ անգամ գա, եթե դժգոհ գնաց, հաստատ էլ չի գա։ Դրա վառ ապացույցը ասեմ, որ 2007 թվականին Վանաձոր քաղաքում բացել ենք Նորմետ բժշկական կենտրոնը, եթե մեր վերաբերմունքը եւ հաջախումները իրար չհամապատասխանեին, հաստատ ցանկություն չէր առաջանա նոր ներդրում անելու, ավելի մեծ ծավալի, ավելի մեծ ծառայությունների փաթեթ հրամցնելու մեր հարգարժան ժողովրդին։ Մենք այդ ամենից, եւ մենք ենք իրանցից գոհ, եւ իրանք են մեզանից գոհ, դրա համար ցանկությունը առաջացել մեծ ներդրումներ անելու, ավելի մեծ հնարավորություններ ստեղծելու ժողովրդի համար։ Հիմնական նպատակը մեծ ծառայությունների նաե, որ ես ինքս բազմից անգամ թե շաբաթական, թե ամսական գնալ գալու մեջ շատ լավ տեսնում եւ զգում եմ, ինչ նշանակում մի փոքր հարցի խաթեր գնալ հասնել Երևան քաղաք։ Անկախ ամեն ինչից իմ մեծ ցանկություն առաջացավ, եթե սկսել են գործը, ուրենց հասցնենք ավարտին, կարողանանք Վանաձորում սպասարկել այն բոլոր ծառայությունների փաթեթը, որովհետեւ մարդիկ չգնան Երևան, չհասնեն, կարողանան իրանց հարցերի լուծումը ստանալ տեղում։ Հիմնական նպատակը դա էր, որ որոշում կայացրինք անպայման մեզ ներդրում անելու, եւ այսօրվա վիճակով մենք ունենք եւ դիագնոստիկայի մեծ հնարավորություն, եւ բուժման մեծ հնարավորություն, եւ ինչու՞ չէ նաեւ յուրաքանչյուր շաբաթ օր, իհարկե մարզում մասնագետներ այդքան շատ ընդգրկելը շատ դժվարություն է ներկայացնում, որպեսզի կարողանանք մարզի հարցերին լուծումը ճիշտ տանք, կազմակերպում ենք մեր Նորմետից, Երևանի Նորմետից ամեն շաբաթ այն նեղ մասնագետները, որը որ մարզում չունենք, մենք մեր ուժերով ամեն առավոտյան գալիս ենք 5-6-7 գուցե եւ 10 բժիշկ, շաբաթորը միշտ ընդունում ենք տարբեր տեսակի հիվանդներ եւ տարբեր հարցերի լուծումներ։ Ժողովրդի արձագանքից ես զգում եմ, որ իրանք շատ գոհ են, ինչու՞ չէ նաև մենք, դրա համար էլ մենք առանց զլանալու, առանց դժվարություն քաշելու, թեկուզ անձև լինի, ձուն լինի, սառույց լինի, բայց ամեն շաբաթ օրը մենք հաճախում ենք ու գալիս ենք, սիրով կատարում ենք մեր պարտքը։
Շատ բարի, եւ փաստորեն նորմալ բժշկական կենտրոններ գործում են երկուսը Երևանում, մեկը Գյումրիում եւ մեկը Վանաձորում։ Վանաձորը ինչպես ընտրվեց, պատճառներից մեկը ձեր նշածներ, այլ պատճառներ գուցե նշեք։ Ասեմ, երբ որ 2006 թվականին Գերմանիայի Դաշնությունից ինձ հրավիրեցին Ռոշ ֆիրմայից, ես իրանց կոնֆերանսի հանդիպումների ժամանակ առիթ եղավ հանդիպել մի շարք երկրների ներկայացուցիչների հետ, ու բախտ վիճակվեց, որ իրանցից յուրաքանչյուրը պետք է անպայման ներկայացներ իրանց երկրի մոդելը, թե ով իրանց երկրում ոնց է աշխատում։ Ես իրանց տված ինֆորմացիայից հասկացա, որ մեր մոտ ունենք դրա պակասը, եւ ինչու՞ չէ, ամբողջ աշխարհում ընդունված է, որ միշտ անալիզները տեղափոխում են, տեղափոխության արդյունքում, եթե մի կետում ավելի շատ անալիզ են կատարում, ավելի հզոր տեխնիկայով են աշխատում, որակը ավելի բարձր է լինում։ Հաշվի առնելով այդ հանգամանքը, ես ինքս որոշում կայացի, որ մարզերի նկատմամբ ցուցաբերեմ ուրիշ վերաբերմունք։ Դրա համար էլ ընտրեցի Հայաստանի երկու մեծ քաղաքները, և այսօրվա վիճակով որոշումը ճիշտ է եղել, ամեն ինչ նորմալ է, ես երկու տեղն էլ սպասարկում ենք, աշխատում ենք, շատ գոհ ենք, ամեն ինչ շատ լավ է, և իրանք են գոհ, և մենք ենք գոհ։ Շատ բարի, և խոսենք արդեն այն մասին, որ մարզում առհասարակ իրազեկվածության պակաս կա, շատ հաճախ մարդիկ ձգտում են Երևան, ու եթե մենք ասում ենք Երևան, դա նշանակում է առավել բարձրակարգ սպասարկում, բայց փաստորեն դուք պնդում եք, որ այստեղի Նորմեդը, Նորմեդ բժշկական կենտրոնը, տալիս է այն բոլոր հնարավորությունները, ինչ Երևանի Նորմեդ բժշկական կենտրոնը կամ մեկ այլ հաստատությունով ունի այդ որակները։ Եվ դուք, եւ մեր սիրելի հաճախորդը մեր ասածների նկատմամբ ունենա մի փոքր վստահություն, ես հրաշավորում եմ, որ առնվազն գոնե մեկ անգամ պետք է հաճախի, տեսնի, ինքը անձամբ շփվի, հասկանա եւ ձեռք բերի վստահություն այն ամեն ինչի, ինչ որ կորցրել է մինչև հիմա։ Ես վստահ հայտարարում եմ եւ նորից վստահ ասում եմ, որ եկողը հաստատ չի փոշմանի, ինքը իր աչքով կտեսնի, կհասկանա մտնելով յուրաքանչյուր նեղ մասնակիցների մոտ, յուրաքանչյուր կաբինետի հագեցվածություն, յուրաքանչյուր այն պայմանները, ինչ որ ստեղծված է իրանց համար, հաստատ իրանց կգոհացնի։ Ընդհանրապես պետք է մեկ անգամ հաճախել։ Խոսենք բոլոր հարցերի պատասխանը կտանք, բայց հիմնականում իհարկե խորհուրդ եմ տալիս, որ հաճախելուց ավելի շատ բան կփոխվի։ Մեր հեռուստադիտողներին համոզված եմ հետաքրքրում է նաև հաշվի առնելով այն հանգամանքը, որ ի վերջո տնտեսական այդքան էլ լավ վիճակում չի գտնվում մարզը, եւ այլն, վճարումների հետ կապված, ի վերջո այդքան էլ հեշտ չէ որակյալ ծառայություններից օգտվել, կարծում եմ։ Դուք իրավացիք, ցավոք սրտի կամ ճշմարտություն, որ այսօրվա վիճակով ամբողջ աշխարհը, նաև մեր պետությունը ունեն իրանց ներքին օրենքները, որը մենք ամեն ինչ ներկրում ենք դրսից։ Եվ տեխնիկան, և ռեագենտները, և ինչու՞ չէ ծրագրերը և վերապատրաստումները ամեն ինչ գալիս են դրսից։ Եթե գալիս են դրսից, մեխանիկորեն մեր կամքից անկախ կա որոշակի գնագոյացություն։ Մենք այսօրվա վիճակով աշխատում ենք ամենամինիմում, ամենացածր գներով, ամենացածր։ Ես կասեմ ավելին, կա ծառայություններ, որ քաղաքում նույն Նորմետում ավելի բարձր են, քան ստե Վանաձորում։ Այդ յուրաքանչյուր գրագետ մարդ, որ մեր սայթ մտնի, գնացուցակը համեմատի, ինքը կտեսնի, կհասկանա, որ իրականում դա տենց է։ Կան լիքը հետազոտություններ, որը Վանաձորում ավելի էժան գին են դրել։ Հաշվի առնելով մարզի բնակչության չուննալու հնարավորություն, չուննալու պայմանները, որը որ հնարավոր է մեր կողմից բացառություն անել, արել ենք ամեն ինչ։ Եվ այսօրվա վիճակով ես գտնում եմ, որ նորից բացառություն է, որ քաղաքից մասնագետը գալիս է Հիվանդի մոտ, որտեղ յուրաքանչյուր մարդ, եթե գնում է Երևան, ինքը հաստատ չի գիտի Երևանում ում պետք է մոտենա, ուր պետք է գնա, ոնց պետք է իր հարցի լուծումը տա, ու հարցերը մեկ օրով լուծել հնարավոր չի, ինքը ստիպած է լինում մնալ քաղաքում, ստիպած ալնում ժամանակ կորցնի, և ստիպած կլի հաստատ չուննալ այն, ինչ որ մենք կտանք այսօրվա վիճակով իրանց տունը, իրանց քաղաքում, իրանց ավելի մոտ։ Ու ես վստահ ասում եմ, շատ-շատ դեպքեր ալնում ես մշտական ինքս գալիս եմ իրանց հետ, ես ինքս տեսնում եմ,
գիտեմ եւ պահանջները եւ հարցերը եւ ցավոտ կողմերը փորձում ենք իշքան հնարավորը օգնենք ժողովրդին։ Շատ բարի, եւ փորձելով արդեն ամփոփել զրույցը Վանաձորի կենտրոնի մասին եմ խոսում, ապաստորեն ախտորոշում, բուժում, անհրաժեշտության դեպքում ստացիոնար պայմաններ առայժմս Վանաձորում ստացիոնար պայման չունենք, բայց կոնկրետ պալիկլինիկական ծառայություն, որպեսզի գա մշտական բուժումները ստանա ու գնա, բոլոր հնարավորությունները կա։ Մոտ ապագայում Երևանում բացում ենք ստացիոնար, որը ինչու՞ չէ, շատ նորից կարելի է համագործակցել, դա հաջորդ փուլով ավելի մանրակրկիտ կներկայացնենք, որպեսզի ժողովրդի իրազեկ լինի եւ փորձի օգտվի մեր մնացած ծառայություններից։ Եվ փաստորեն նորմալ բժշկական կենտրոնը, այսպես ծնունդ առնելու օրվանից մինչև օրը զարգացում է ապրում եւ նոր ծրագրեր անընդհատ եւ Հայաստանում այս շուկայում առաջատարի դիրքերն է զբաղեցնում։ Հետաքրքիր է, էլ ինչ կա, էլ ինչ պետք է սпасել նորմալի ծրագրերը, որոնք են առաջիկայում։ Առաջիկա ծրագրերը հիմնականում զարգացումն է, նոր տեխնիկաներ ներկրումը եւ այսօրվա վիճակով հիմա ներկա պայմանում, ասենք անցած տարի Վանաձորի սարքեցինք շենքը, հիմա այս տարի Երևանում սարքում ենք նոր շենք, նոր պահանջների համապատասխան օպերացիոն բլոկ, որը իրականում Հայաստանում կլի առաջիններից մեկը, որտեղ կան բաներ, որը մինչև այսօր չի արվել, բայց մենք փորձում ենք կյանքի կոչենք ու շատ շուտ մոտ 2 ամսից երևի արդեն պատրաստ կլի։ Շատ բարի, եւ եթե ամփոփեմ մեր զրույցը, ինչ ունեք ավելացնելու, ինչ դուրս մնաց մեր զրույցից։ Իրեք, եթե հանգած ինչ-որ բան դուրս էլ մնաց, փորձենք մեկ անգամ էլ ձեզ հյուրընկալենք, փորձենք բոլոր հարցերի պատասխանը տանք, որպեսզի մեր հաճախորդը ամեն դեպքում իրաց համար պարզնի եւ հասկանան ինչա ներկայացնում նորմետը։ Շնորհակալ եմ, հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ, ես ծրուցում էի Նորմետ բժշկական կենտրոնի հիմնադիր տնորեն Սուրիկ Ալթունյանի հետ։ Այժմ կարող եք դիտել նաև եւս մեկ տեսանյութ կապված այն բանի հետ, որ Երևանից բժիշկները, նախ մասնագետները այցելում են Վանաձոր եւ կատարում են համապատասխան հետազոտություններ։ Իսկ այսքանով ավարտում եմ իմ հյուրի հետ զրույցը, շնորհակալություն ուշադրության համար, ցտեսություն։ Վանաձորում Նժդեհի 24 հասցեում գտնվող Նորմետ բժշկական կենտրոնը առաջարկում է առողջապահության ոլորտի լավագույն ծառայությունները։ Մարզում իշտ տեսակի մեջ բացառիկ բժշկական այս կենտրոնում գործում են ախտորոշման և բուժման ամենաժամանակակից մեթոդները՝ լավագույն մասնագետներով և տեխնիկական հագեցվածությամբ։ Մոլորակ լրատվական ծառայությունը շարունակում է ներկայացնել Նորմետ բժշկական կենտրոնը արդեն առանձին ծառայություններով, կաբինետներով ու դրանք սպասարկող մասնագետների մեկնաբանություններով։ Մինչ այդ տեղեկացնենք, որ բացի տեղի մասնագետները յուրաքանչյուր շաբաթ Տոր Նորմետի Վանաձորի մասնաճյուղ են այցելում մայրաքաղաքից բժիշկներ։ Հերթագրվելու համար պարզապես անհրաժեշտ է այցելել Նժդեհի 24 կամ զանգահարել 0322-249-90 հեռախոսահամարով։ Իսկ տեղեկատվական տեսանյութերի երկրորդ թողարկումը կպատմի էնդոսկոպիայի կաբինետի մասին։ Այստեղ կատարվում է գաստրոսկոպիա և կոլոնոսկոպիա։ Ախտորոշման և բուժման համար անհրաժեշտ բոլոր պայմաններն ապահովված են Նորմետում, իսկ մասնագետը, ինչպես արդեն նշվեց, ժամանում է Երևանից։ Հասկսենք նրանից, որ սա երևի էնդոսկոպի կաբինետներից միակը կարելի է համարել ամբողջ Հայաստանի մակարդակը, որը մեծ ուշադրություն է դարձվում հատուկ ստերիլիզացիայի վրա, то есть իր ապարատուրան մեր մոտ կարելի ասել 100%-անոց ստերիլ է, որը բացառում է մի հիվանդից մյուսին փոխանցելը տարբեր հիվանդություններ, ինչպիսիք են, ասենք, կեպացիտներ, A, B, C, տուբերկուլոզ, սպիդ, սիֆիլիս, նման բաներ։ Դրա համար մենք շատ ուշադրություն ենք դարձնում, որպեսզի ստ ապարատները լինեն 100%-անոց ծեիլ, եւ այտենց է կա, որի հետևանքով բացառվում է հիվանդից հիվանդ փոխանցել ինչ-որ մի ինֆեկցիա։ Այստեղ բուժական նպատակով կատարվում են հետևյալ միջամտությունները՝ օտար մարմինների հեռացում, որը կատարվում է էնդոսկոպիկ եղանակով, եւ հնարավորություն է տալիս հիվանդին խուսափել հետագա բարդություններից, օրինակ՝ վիրահատություն։ Հաջորդը՝ աղեստամոքսային տրակտի վերին հատվածների սուր արյունահոսությունների դադարեցում, որը կրկին հիվանդին զերծ է պահում վիրահատությունից։ Ավելի պարզ բուժական այս մեթոդով արվում է այն, ինչ հնարավոր է վիրահատական ճանապարով։ Այստեղ կատարվում է նաեւ պոլիպների հեռացում։ Հիմնականում դա լինում է հաստաղիքում, որը բավականին տարածված է, բավականին պրոբլեմատիկ է այս տվյալ հիվանդությունը, то есть պոլիպների արկայությունը դա բավականին լուրջ պրոբլեմա տվյալ հիվանդի համար։ Պոլիպներ դրանք են գոյացումներն են, որոնք լինում են բարվորակ եւ որոնք, ну, կարելի ասել 99% հետագայում դառնում են չարվորակ։ Ну, բացի դրանից նաեւ ունեն իրենց բարդությունները, որոնցից մեկը առնորությունն է, երբ որ լինում է պոլիպի ոտիկի փոկում եւ կարողատալ ուժեղ արունացում։
հասկանում եք։ Դրա համար վաղ ժամանակում պոլիպները հայտնաբերումը եւ հեռացումը էնդոսկոպիկ եղանակով թույլ է տալիս, որպեսզի հիվանդները հետագա խուսափեն ավելի լուրջ բարդություններից, որոնք հիվանդին կտանեն վիրատության արդեն ուռուցքի կապակցությամբ։ Ինչ վերաբերում է սարքավորումներին, ապա Կարեն Սարգսյանի խոսքով դրանք նոր սերնդի են։ Հիվանդները սովորաբար խուսափում են գաստրոսկոպիայից եւ կոլոնոսկոպիայից, հատկապես այն պատճառով, որ այս հետազոտությունների անցկացումը հին մեթոդներով բավականին տհաճ է եւ ինչու ոչ նաեւ անհարմարու ցավոտ, սակայն Նորմեդում դրանք իրականացվում են կարելի ասել աննկատ։ Դժվարությունները այս իմաստով հասցված են նվազագույնի, ցավ միանշանակ չկա, բժիշկը նաեւ հիշեցնում է, անհրաժեշտ է ժամանակին դիմել բուժօգնության, հետագա դժվարությունները անհամեմատ շատ են։ Հետազոտությունը տևում է ընդամենը 15-ից 20 վայրկյան, որից հետո ամբողջական պատկերն ու ախտորոշումը կարելի է տեսնել համակարգչի վրա։ Սա, այսպես ասած, ապացուցողական բժշկություն է։ Հետազոտությունը ամբողջությամբ տեսագրվում է, հետո հիվանդը ստանում է սկավառակ ու գունավոր նկարներ, որը հեշտացնում է ինչպես բժշկի գործը, այնպես էլ հիվանդության 100%-անոց ճիշտ պատկերն է արտացոլում։ Սա շատ կարևոր է։ Մյուս կարևոր բանը նաև, որ ասենք, եթե կան բարդ դեպքեր, ասենք վիրահատական ուռուցքներ բաներ, որոնք լինում են, սա արդեն ուղեցույց է համարում տվյալ խիրուրգի համար, որը պետք է վիրահատի։ Նա կարող է մի անգամ երես դնել, դիսկը նայել ամբողջությամբ, եւ նա համար հետագա վիրահատությունը ավելի հեշտ կլինի։ Դա ըստ ամեն ինչ ընդհանրացված, որ լինի նագլյադնի, ոնց է, ավելի տեսանելի եւ հասկանալի, այտենց ասեմ։ Բժիշկը խոսեց նաև հիվանդությունների հայտնաբերման դեպքում բուժման ճանապարհներից, որոնք ևս Նորմեդում իրականացվում են նորագույն տեխնոլոգիաների կիրառմամբ։ Օրինակ, խոցի բուժումը Նորմեդում կատարվում է լազերային ճանապարհով։ Երկար ժամանակ, բավական երկար ժամանակ ռեմիսիա են ունենում հիվանդները, եւ միաժամանակ խոցը փակում է շատ աննշան սպիական փոփոխություններով։ То есть աղիքը քիչ է դեֆորման 12 մանտանակի մասին խոսքը, որը հետագայում, ասենք, ստենոզման կարող է ուշ առաջացնի կամ ընդհանրապես չառաջացնի։ Ինչ վերաբերում է հասարակության մեջ ձևավորված այն կարծիքին, թե մայրաքաղաքում ավելի լավ մասնագետներ կամ ավելի լավ սպասարկում է իրականացվում, ապա բժիշկը վստահեցնում է, այս կաբինետը ոչինչով չի զիջում, ինչպես մայրաքաղաքի, այնպես էլ հանրապետությունից դուրս գտնվող կենտրոնների հնարավորություններին։ Նույն տեխնիկան նաև Երևանում է, նույն տեխնիկան նաև ստեղ է, դրա համար իմաստ չունի, որ գա։ Ստեղ մեզ դիմում են ռայոնի ամբողջ մարզից։ Դաժե գալիս են, նույնիսկ գալիս են ախորքյալակից, բանից, լեննականից, մարզերից, գյուղերից, հասկանում եք։ Սարգիս Գոքորյան, Կորյուն Ասլանյան, Մոլորակ։